E madurez. Amen. În ce maximum poți să aveți? Iisuse. Iisuse. O vaseți urahuțean, ide amăr în legea urahuțean. O vaseți Iisuse, ide amăr în legea Iisuse. Iar că mi-e ramen urahuțeană Hristosii vecea. Amen. Orice garmeș ce percheri. Uzum եմ ողջունեմ ուրիշ եթերով դիտողներին, Աստված օրհնի ձեզ, որ մեզ հետ եք այս ընթացքում, ընդեր որտեղ գտնվում եք երեք հոգու մեջ, թող Տերը անպայման այցելի ձեզ, ինչ խնդիրներ ու կարիքներ են, որ ունեք, թող լինի լրացված իրազորության ճոխության չափով. Աստված օրհնի բոլորին. Այսօրվա խոսքը վերնագրել եմ. Ինչ ունես? Ինչ ունես? Հետաքրքիր է, ինչի մասին է լինելու, ինչ ունես։ Միտեղ կա ասում, տեսեք ոնց եք լսում, հա, ինչպես եք լսում։ Ստեղ ասում, ինչ ունես։ Գիտեք, անցած կիրակի, երբ որ մենք աղոթում էին մարդկանց համար, մեկ էլ հանկարծ Աստված խոսեց փոքրի մասին, խոսեց մի բանի մասին, որ շատ հաճախ մենք անտեսում ենք։ Դրա համար ուզում եմ, որ մենք հասկանանք, ինչ որ ունենք, դա լավ։ Ասա, դա լավ է, դա բարի է։ Իմ համար, որտեղ ոնց ընդունես, ոտենց կլնի, լավա որ լավ ընդունենք, երրորդ թագավորած 17 գլուխ 12 խոսքից, մի կին է մոտենում մարգարեին ու այսպիսի խոսակցություն է լինում, և նա ասեց, կենդանի է քո Տեր Աստվածը, որ ես մի նկանակ չունեմ, բայց մի բուր այլուր սափորումը և մի քիչ յուղ ուժումը, և ահա իմ երկու հայտ եմ ժողովում, որ գնամ և պատրաստեմ այն ինձ համար և իմ որդու համար, որ այն ուտենք և մեռնենք։ Հետա կրքիրա, սովի տարի էր, կերակուր չկար, հաց չկար, և հանգարծ Աստծո մարդը մարգարեն հայտնվում է, գալիս է ու այսպիսի բան ասում, որ բևայրի կնոջը, ինձ մի կտոր մի բաժակ ջուր բեր խմեմ։ Եվ որ գնում է ջուր բերի խմելու, ասում է, գիտես, մի պատարել հաց բեր։ Հիշում եք չէ, որ սովի տարի էր։ Ասում է, կենդանի է քո Տեր Աստված, այսինքն ես սուտ չեմ խոսում, որտեղ Աստված գիտի, որ մեր տանը, սափորումը, մի բուջուր յուղ կա և մի պտղունձեն այլուր, ասենք մի բուր, պատրաստվում ենք, ուտենք, ես և իմ տղան, և մեռնենք, այսինքս, ես որբև այլի կնոջ հույսը կտրվել էր, այսինքս, ես կին այլ հույս չուներ ինչ-որ մի տեղից, ինչ-որ մի բան ստանար, արդեն ինք իրան մտովի թաղել էր, արդեն ինքը պատրաստվում էր մեռնելու, վերջ, իրա կյանքի օրերին վերջակետ էր դրեք իրա մտքի մեջ, ու գիտես, Աստված տեսնում էր այդ կնոջ սիրտը, Աստված տեսնում էր այդ իրա վիճակը, և հանգարծ Աստված մարգարեին ուղարկում ասում է, ես մի կին կա որբևայրի, որ ռամայել եմ քեզ կերակրի, գնա թող քեզ կերակրի, ու երբ որ մարգարեն գալիս է, տեսնում ես կինը գառը չմորթեց, սեղանը չքցեց, չկանչեց իրան հաց կերակրելու, ասես լավ, սպասի հերվից կա, կարող է մի բաժակ ջուր տաս, հայրը նենք ասեն մի բաժակ կոֆե կտաս, երբ որ գնում է, ասում է, ինչի չասեց, ջուր էլ կտամ, հաց էլ կտամ, ասում է, դելա, որ ինքը չասեց, ես իրան ասեմ, ասում է, կարող է մի պատարել հաց բերես, այդ ժամանակ այդ կինը ասում է, իրա սրտի եղածը ինչ որ կար իրա սրտի մեջ, որ ես պատրաստում եմ ես վերջին կտորնը ուտեմ ու մեռնեմ, ու քանի որ կինը խոսում է կենդանի է քո Տեր Աստված, այսինքն հասկացել է իր տուն եկողնով է։ Հիմա տեսեք մարգարեի պատասխանը։ Եվ Եղեան ասեց նրան, մի վախենար, գնա արա քո խոսքի պես, ոնց որ մտածել ես ուտենց արա, բայց առանց վախի, միայն թե առաջինը ինձ համար մի փոքր շոչինի, նրանից հետո բեր ինձ համար, և հետո քեզ և քո որդի համար կշինես։ Հետաքրքիր է, չէ, առաջի հայացքից էսիշ դաժան այս Աստծո մարդը,
Եկել է որբե վայրի, թոշակարու կնգա, վերջի կոբեկները ջերմիս տանում։ Եկել է են վերջի պատարհացը բերանից տանում։ Ու գիտես, սմա մի վախեցի, առաջի բանը, որ մենք տեսնում ենք Աստծո մարդը կաննեսնում ա վախը։ Մի վախեցի, մի մտածի ինչ ա լինելու, մեկը կա, որ մտածում ա, մեկը կա, որ քեզ սիրում ա, մեկը կա, որ քո համար հոգ ա տանում։ Անտարբեր չի, դու ինչ կերար, ինչ հակար, անտարբեր չի, մրսում ես թե տաքա։ Դու հետաքրքիր է, որ այդ կնոջ հավատքը բարձրանում ասում է, լավ, հիմա մեռնենք, երկու ժամ հետո ի՞նչ տարբերություն, դա իմ երևակայությունն է։ Բերում ա ու մարգարեին տալիս ա վերջի պտղուն ձալուրը, հա, հացը։ Երբ որ մարգարեն ուտում ասում ա, ուրեմն սափորիցդ յուղը չի պակասի և այլուրը։ Այսինքն դու միշտ ունենալու ես հաց ուտելու, մինչև որ անձրևները գան, մինչև որ երաշտը սովիտարին վերանա։ Գիտես, հիմա գալիս ա մարգարեն, Աստված ուզում ա այդ կնոջ կյանքում հրաշք անի, ու ասում ա ինչ ունես, ու երկին ասում ա դրան իմ ունեցած է ինչ ա որ, ուրիշները հոտեր ունեն, գարների, հա, կովերի, եզների, իմ ունեցած է ինչ ա որ, մի պտխուն ձալուր, ինչ հարցված չգիտեր ու մոտա ուարկե։ Հիմա ո՞նց եք մտածում, եթե այդ կինը մարգարեին չտար, ասել ո՞նց եկել ես ախպեր ջան, այտենց էլ գնան, ջրի համար ասա շնորհակալություն, այդ էր պակաս։ Ո՞նց կներ իր կյանքի հետագա ընթացքը, ո՞նց եք մտածում։ Ես մտածում եմ լավ չէր լինի, բայց քանի որ ինքը ուներ զոհաբերող սիրտ, քանի որ ինքը իմացավ ում համար ինչ ա անում, քանի որ ինքը պատրաստ էր իրա վերջինը, այն ամենա աննշանը, այն ամենա փոքրը, Աստված ասեց, այդ լավա, որ մի փոքր բան ունես, այդ փոքրը ինչ որ ունես, ես կշատացնեմ ու կմեծացնեմ, այդ փոքրը ես կբազմացնեմ։ Գիտես, երբեմն մենք չենք նկատում մեր կյանքում այն փոքր հավատքը, երբեմն մենք չենք նկատում մեր կյանքում այն փոքր օրհնությունները, որ մեզ տալիս են։ Ինչի՞ս էր պետք Զապարոժես նվիրեցի, Հելենայի, Վայնախորը Կամրի նվիրեցի, երկո Զապարոժեցը քոշկին չի գալիս։ Մի եղբայր կար, գտության ծառայություն ունենք Երևանում ու փողոցից հավաքում են մարդկանց, տներ են վարձում ու իրանք ապրում են այդ տներում ու իրանց հետ հոգեբանական աշխատանք են տանում, որ իրանց միտքը փոխվի, իրանք սկսեն նորից աշխատել, կազմել ընտանիք կամ վերադառնալ ընտանիք, այսինքն այդ մտածելակերպից անկում թափառականի վերադառնան նորմալ կյանքի։ Դա բավականին ժամանակ ա տևում, բավականին գումար ա ծախսվում, ու երբ որ ես գնացել էի իրանց մոտ ու հանկարծ ինձ սենց արեց, ես մի հատ հայրեն չգիտեմ ոնց ա, դուբլյոկա է ինվերստացի, ես որ տեսամ ինքը իմ հակը սենց արեց, «Դիժլամն ա»։ Ասի, հա, կակրազ երեկ եմ ինվերստացի, սենց արեց, բայց ես գիտես բաներ նվեր չեմ ստանում։ Գիտես, մարդում փողոցից վերցել են, մարդում մաքրել են, լողացրել են, ոտից գլուխ հագցրել են, ինքը ուտելիքի մասին չի մտածում, կերակուրը պատրաստում են, հոգ են տանում, կրիշի մաշին չի մտածում, հա, տանիք ունի գլխի վերևը, այսինքն ամեն բան հոգացել են, ասում ես, բայց քիչ են ունենում, կոպես դուբլյոկ այնց ոչ մեկի չի նվիրում, ասում եմ, ինչ հետաքրքիր ա մարդը, քո համար այնքան ծախս են անում ապսեկա, ու դու հետա փոքրը չես նկատում, հետո գտության ծառայությունը ինքը կարողանում էր ծրագրեր ներկայացնել և այլը կարողացավ այդ իրա իմաստության շնորհքի Աստծուց տված պարգևի պատճառով գումարներ հայթայտեր տարբեր երկրներից ու այդ մարդկանց համար բնակարաններ գնեցին ու նվերեցին։ Ասում եմ, ինչ հետաքրքիր էր այդ մարդու մտածելակերպը, Աստված իրա համար բնակարանն էր պատրաստել մի քանի սենյակ, բայց ինքը տեսնում էր իմ դուբլյոնկեն, ասում էր, ինչի ես չունեմ։ Գիտես, եկեք կենտրոնանանք ինչ ես ունեմ,
Եկեք կենտրոնանանք, ինչ Աստված ինձ տվել է, ասում է քչի մեջ հավատարիմը շատի մեջ հավատարիմ կլինի։ Եկեք այն փոքրը գնահատենք, այն փոքրի հետ աշխատենք։ Ու Աստված մեզ մեծը կտա, համաձայն ես։ Ամեն։ Ես էլի մի պատմություն կա, որ քո հավատքը գբարձրացնի, դրա շատ նման։ Հորոքոր տղեկ են ես պատմությունները, 4 թակավորած 4-ի 1-ը։ Եմ մարգարեների որկանցից, կնիկներից մեկը հավաքեց դեպի Եղիսեն, ասելով, ծառատ իմ մարդը մեռել է, և դու գիտես, որ ծառատ երկուղաց էր տերիցը, բայց պարտատել է, եկել է, որ իմ երկու երեխաներին իրան համար ծառաներ անե, և Եղիսեն ասես նրան, ես քեզ ինչ անեմ, ասիր ինձ, ինչ ունես տանդ։ Եվ նա ասեց աղախինը, իր տանը ամենևին ոչինչ չունի, բայց մի յուղ աման։ Հիմա նորից նույն պատմությունը կրկնվում է։ Եղիսեին են մոտենում, ասում են, որ պարտատերերն եկել են ու ուզում են իմ տղեկին տանեն գումարի դիմաց, որպես ծառա, որ ամբողջ կյանքը ծառայի այդ պարտատերերին։ Ասմա տունը ինչ ունես, ասմա ոչ մի բան չունեմ, ոչ մի բան չունեմ, հետպես ասմա, իրաշկին չի են գալի են ինչը որում, եկեք մի հատ էլ կարդանք։ Եվ նա ասեց, աղախինը տիրտանը ամենևին ոչինչ չունի, բայց մի յուղի աման, ընդհանրապես ոչ մի բան չունեմ։ Այ, որ ունենայի 100,000 աշխատավարձ, 10-նորդ կտայի։ Այ, որ ունենայի 1,000,000 աշխատավարձ, այդ ժամանակ 10-նորդ կտայի։ Չէ, ինչ ունես, ինչ ունես, ոչ մի բան չունեմ, մի պտխունձ յուղ, մի աննշան յուղ ունեմ, էդ էլ ինչ։ Աստծո հրաշքը, գնա հավաքի ամաններ բոլոր հարևաններից, քիչ չհավաքես, այսինքն քո հավատքի չափ կհավաքես, բայց քիչ չհավաքես, այնքան հավաքի, ինչքան հնարավորություն ունես, ու գնացին հարևաններից հավաքեցին ամաններ, ասեց հետևից այդ դուռը կփակես, որ ոչ մեկ չմտնի քո տուն այդ հրաշքի ժամանակ, ու այդ մի պուջուր յուղը կածես այդ լիքը ամանները։ Պարկերաստում ես, կա մեզ կինը ասել է, դե ինչ պտի կործնեմ, կլխիս ծրեց, կնամ անեմ, կա մել պտի ասի ես գիտեի, ես հավատացյալներ ես մարգարեները տենց են, եթե չհավատքով ընդուներ, եթե սիրտը չխոնարեցներ, եթե չաներ, ոնց որ մարգարեն ասել էր, ոնց էլ մտածում, կլինեն տենց թե չէ, չէ լինի, գնաց ու որդիներին ասեց, մենք խոսք ունենք երկնքից, քարոզի չես որ մեզ քարոզելա ինչ պտի անենք, հավաքեք ամանները, հարևաններին հավաքեք, ծանոթներին հավաքեք, բարեկամներին հավաքեք, այսօր կենդանի յուղ եմ լսնելու այդ անոթները, իրանքեր են ապաշխարելու, իրանքեր են ճանաչելու Քրիստոսին, ու տղաները գնացին ինչքան հարևաններ կային, դե քանի որ վիճակը լավ չէր, երևի շատ մարդիկ ունեին դատարկ ամաններ, բերեցին ու շարեցին մի գուցե տանը ինչքան տեղ կա, իրանց հավատքի չափով, մի գուցե 2 կամ 3 գրեադով շարեցին ու սկսեցին ածել այդ յուղը, ու այնքան ժամանակ, որ մայր ասում է, էլի աման տվեք, ասում է, էլ չկա, ասում է, յուղը դադարեց, դա իրանց հավատքի չափն էր, այսօր իմ ու քո հավատքի չափը, այսօր մենք պատրաստ ենք, այս խոսքը, որ լսում ենք, վերցնենք ու գործի դնենք։ Ինչ որ մեկը գրել էր, շատ քարոզներ լսեցի, բայց չտեսա փոխված կյանք։ Եմ ուզում ես ասես, լսելը քիչ է, գործի դնել ապե։ Այդ որ լսում ես լավ է, տեսեք թե ինչպես եք լսում Աստծո խոսքը ասում է, բայց օգուտ չի բերի, եթե մենք չանենք։
Noi pes gnum eng bzhishki, bzhishkum es retseta dali. Neroyka gnum eng lesum eng. Bats yerpa gortsum, yerpor galis eng gnum eng oktagortsum eng. Yete aseng vor jure yermana zerat mi kokhi kvarves. Inkhn lesuma, bats leselov lesuma, bats chi yenazanum, gortsi chi gnum. Zera kvarve te che. Kvarve. Miat bes portsen. Portsi, amosi. Այսօր լսում ենք, որ մեր հավատքը բարձանա։ Այսօր լցվում ենք, որ գործենք։ Ամեն, որտեղ հաշի պետք տանք, թե ոնց ենք լսել։ Հաշի պետք տանք, ինչ ենք արել այսօրվա այս խոսքի հետ։ Գործի դրել ենք, թե տարել ենք հողի մեջ, փորել ենք, պահել ենք, ասել ենք Տերը Քրիստոսը գա ու կպահանջի, որ իր խոսքը իրան տա։ Գիտես, այնքան կարևոր է, որ մենք հասկանանք, ինչ ունենք։ Ինչը կարանք զարգացնենք, ինչը Աստված մեզ տվել, ինչը երբեմն անտեսում ենք ու չենք նկատում, հենց դա է պետք Աստծուն։ Վայ, երեխեքը սոված են, ինչ ունես, ինչ ունես, այդ էլ գործի դիր։ Ես հիշում եմ, մոր քրիստոսի հետ տելևիզորի տակի բաներ էինք սարքում, պաստարկ եք հարուսերին ասեմ, ու հանձնում էինք խանութները, դա 90-ական թվականներն էր, ու մենք ստացվա, որ հանձնել ենք ու չի վաճառվել, ու մեր ձեռը գումար չկա, ու ամեն օր գնում ենք, առնում ենք հաց, ձեր, ու ասենք մակարող են, ինչ-որ մի բան, սենց մի բան, ու ամեն օր գնում ենք, առնում ենք, գալիս ենք, ամեն օր գնում ենք, առնում ենք, գալիս ենք, ու մոր քրիստոսը սենց ասեց, գիտես, մի բան եմ ուզում ասեմ, բայց վախենում եմ, որ դրանից հետո էլ շարնակվի։ Ասում եմ, որ վախենում ես, ուրեմն մի ասա, թող շարնակվի, եթե դա լավ բան է։ Չէ, բայց ուզում եմ ասեմ, ասում եմ, ես զարմացած եմ, Աստված ոնց է գործում։ Ասում եմ, որ զարմացած ես, ասա իմանանք։ Ասում եմ, մեր գումարը ասենք մոտավորապես 700 ռուբլի է, հա, մոտավորապես։ Մենք առնում ենք մի հատ հաց, մի հատ ձետ ու ինչ-որ մի բան դրա հետ պատրաստելու, մի գուցե կարտոշկա, մի գուցե ես չգիտեմ վերմիշել, ինչ-որ մի բան։ Ու ասում եք, գիտես ինչ, բավականին ժամանակա մենք առնում ենք, իմ հաշվարկով վաղուց ու վաղուց, այդ գումարը պետք է պրծներ։ Բայց մենք ամեն օր գնում ենք խանութ, ու ես կասայի մոտ ասում եմ, ամեն օր ձեռը մտցնում եմ գրպանս, հանում գումարը տալիս եմ, բայց հասկանում եմ, որ պետք է գումար չներ։ Ու տենց ամեն օր, ու երբ որ ինքը ասեց, ինչքան կար գրպանում, այնքան էլ մնացել էր, ու վերջ, այդ շարնակվեց այդ հրաշքը։ Ես, Աստված բազմացնում անգամ մենք չենք էլ իմանում, Աստված գործում անգամ մենք չենք էլ պատկերացնում, ինչ ունես, սկսի գողանալ դրանար, ինչ ունես, սկսի նկատել բարձյալին հարավորել։ Են ամենա պուջուրը, են ամենա չնչինը մի անտեսի որ ունես։ Հելավ ինչ ավոր, հելավ, ու այ ես ինչը ուրիշ, այ են ինչը ուրիշ, բայց ես ինչ, իմ զոհաբերություն ինչ պտի լինի որ, իմ տված ինչ պտի լինի որ, ինչ ունես, դա քեզ էր պետ։ Դա այդ կանանց էր պետ, որպև այրի կանանց, դա իրանց էր պետ, հա, մի պտխունց հաց կերավ մարգարել, բայց մինչև երաշտի վերջ իրան գործնված է։ Գիտես, ուզում եմ, որ ես ու դու չանարգենք են փոքր սկիզբը, են որ եկել էինք Աստծուն, օթերով էինք եթում։ Եմ որ եկել էինք Աստծուն, խաղաղություն ունեինք, բոլորին ուզում էինք գրկեինք, ուզում էինք համբուրեինք, բոլորին սիրում էինք, ուր կորավ, միգուցե չի կորել, ու փառք Աստծուն, եթե պահել ես այդ վիճակը, փառք Աստծուն քեզ համար, եթե դու քայլում ես այդ առաջին սիրո մեջ, ամեն խոսքը մեր համար հայտնություն էր, ամեն ասած բառը, հնչված բառը, մեր համար նորություն էր, մենք վերցնում էինք, աղոթում էինք, գործի էինք դնում, ջրում էինք, որ դա մեծանար։ Հետո դառանք հսկաներ հոգևոր, արդեն էլ չենք տեսնում ոտներից տակի են փոքրը, մեծացել ենք, մեծ բաներ ենք ուզում, մեր չենք ուզում մի սենյականոց կվարծիրա, ուզում ենք 8 սենյականոց կվարծիրա, չենք ուզում զապարոշեց, ուզում ենք ինքնաթիռներ,
Եթե կարողանում ես փարկաստում, մնաս չի, վաղ չի, հյուրեր կտեղա ուրենք, ամեն, շատ կարևոր է, որ մենք նկատենք ամեն Աստծո տվածը, քչի մեջ հավատարիմին շատի մեջ ադնում Աստվածը, շատ լավ, տեսեք Հիսուսի ինչ ասեց, Մարկոս 4:31, հա, նման է մանանեխի հատիկը, որ երբ որ հողի մեջ սերմում է, երկրից վրա եղած ամեն սերմերից փոքր է, ամենափոքր չափանիշն է վերցնում Հիսուս Քրիստոսը բացատրելու համար ինձ ու քեզ. Երբ որ սերմվում է, բուսնում է, և ամեն բանջարից ավելի մեծ է լինում, և մեծ մեծ ճյուղեր է արձակում, մինչև որ կարողանում է երկնքի թռչունները նրա հովանի տակ նստել. Հետաքրքիր է, Հիսուսը նույն հարցն է տալի, ինչ ունես? Մանանեխի հատի չափ հավատք ունես, կամ արդ որ հավատում է Հիսուսն է Քրիստոսը։ Ամեն։ Դու գիտես, դա ամենամեծ հավատքն է։ Ամեն, ամեն։ Դա մանանեխի հատի չափ չի, դա երկրագնդից էլ մեծ է, տեզերքից էլ մեծ է, ինչ անհրաժեշտ է, դու արդեն ունես։ Մենակ մնում եմ ես դի գործի դնել։ Մենակ մնում եմ, արդեն է դի օգտագործել սովորեք։ Եթե մանանեխի հատիկը դնենք, ասենք բանկային մեջ, դնենք մի միջավայրում, որտեղ ինքը չի կարա ծլի, դնենք մի միջավայրում, որտեղ ինքը չի կարա աճի, հասակ ունենա, դա Աստված մեղավոր չի, ոչ է մանանեխի հատիկն է մեղավոր, մենք ոնց վարվեցինք այդ հատիկի հետ, մենք ենք մեղավոր, ինքը շատ մուջուրիկա, համարյա թե չի երևում, բայց Հիսուսը բերում օրինակ, եթե այդ ամենափոքրը ունենաս, օգտագործի, ինչ որ ունես, դիր գործի մեջ, կտենաս ոնց կմեծացնեմ, կտենաս ոնց կաճեցնեմ, բոլորի համար օրհնություն կլինի, բոլոր թռչունները կարան ծառը տեսնենք, բոլոր թռչունները կգան հովանի կլինեն, ահա, հլը տեսեք ինչ ծառա դառնում, այն ուջուրիկը, որ մենք ասենք, հա դե ինչա որ, հա դե լավ էս ինչ, թե մեկ ինչ կարա լինի էս ինչը, այն ամենափոքրը, որ ունես, միանարգի, խնդրում եմ, սկսի դրա վրա աշխատել, երգում ես, սկսի աշխատել, նվագում ես, սկսի աշխատել, աղոթում ես, սկսի աշխատել, մաքրում ես, սկսի աշխատել, հոգես տանում մեկի համար, սկսի աշխատել, ինչ ձեռից էլ գալիս է, ասա ոչ մի բան ձեռից չի գալի, ոչ եփել գիտեմ, ոչ թափել գիտեմ, ոչ մաքրել գիտեմ, ոչ երգել գիտեմ, ոչ նվագել գիտեմ, ոչ կարուզել գիտեմ, ժպտալ գիտես, սկսի ժպտալ, սկսի մարդկանց ուրախություն պարգևել, այնքան կարևոր է, որ այն եղած բուջուրը գործի մեջ դնենք, սկսի քո ժպիտով զայրացնել սատանային, որտեղ Աստված ասում է ուրախ եղեք, դարձյալ ասում եմ ձեզ ուրախ եղեք, ինչքան ուրախ լինես, այնքան երկնքում Աստված ուրախանում է քեզանից, ինչ լավն է, չէ՞ երեխեք, ինչ կյանքից բավարարված է, ոչ մի բանը չի տրտմծնում իրեն, սկսեք գողանալ, սկսեք ուրախանալ, այն ինչը որ ունեք, այն ինչը որ կատարվում ա, սովորեք հաղթական դրա մեջից դուրս գալ, հասկանալ, որ Աստծո մատը դրա մեջ է, այնքան կարևոր է, որ մենք տեսնենք ամեն բանի մեջ Աստծո գործակցությունը, մենք հո պատահական չենք, մենք հո հարևանի երեխեք չենք, մեր հայրը հարևանի երեխեքին էլ է հոգտանում, մնաց մեզ, դու երեսից ընկած չես, անտեսված չես, եթե անգամ մի պուջուր ալյուրը մնացեք ես, կամ մի պուջուր յուղը մնացեք, ինքը մտացում ավ ոնց քեզ օրհնի, ինքը մտացում ավ ոնց շատացնի, ոնց բացվացնի քո հնարավորությունները, ոնց քեզ բարձացնի ու զորացնի, բայց ասում ես, ոբե ես ինչ, հլը հիշեք ձեզ երբ որ եկա, կաղոտ եմ գիտեք, հլը հիշեք երբ որ եկա, երբ որ Աստծո խոսքից կարդում էին, գիտեք թե այլ մոլորակային ու կես ինչ են խոսում, շատ շատերին հարցնում եմ, գիտեք ինչ հավապաշխարություն բառը, ասում են չէ, բախի չեք հարցնում ինչ է, գիտեք, չենք հասկանում անգամ տարական բաներ, բայց կամանց կամանց սովորեցինք, կամանց կամանց բարսացանք, երբ որ մենք ուջուր երեխա ենք ունենում, չենք ասում, ես ինչ է, մի ամսեկան է, ես մի անգամից ուզում եմ 10 տարեկան, ինձ շատ արագ ա պետք, ես շատ վրազն եմ, տարիքս անցնում ա,
Ես չենք ասում, չէ, հասկանում եմ, գիտակցում եմ, չէ։ Շատ արագ ես ուզում, շատ արագ բարձացի Աստծո մեջ։ Աստծո մթնանալու է։ Ամեն։ Տեսակ, մանանեխի հատիկ ա վերցնում Հիսուս Քրիստոսը, ամենա փոքրը, ամենա փոքրը, չի հանտեսում, ասում ա սա շատ կմեծացնեմ, սա շատ կզորացնեմ, դրա համար ուզում եմ, որ այն քո մեջի եղած հավաքը սկսես տեսնել այն ինչ որ Աստված դրել ա քո մեջ, սկսես տեսնել այն տունը որտեղ բնակվում ես, սկսես տեսնել այն երեխեքին որ Աստված տվել ա քեզ, ամուսնուն կամ կնոջը, եթե ունես մեքենա մեքենա, եթե ունես 100 ռուբլի գրպանում մտեք 100 ռուբլին, սկսես ամեն բան տեսնել որ այսօր դու ունես, միգուցե շատերի համար երազանք, ստեղեք, ոչ մի տեղ չեք գնացել մտքերով, հետ եկեք, եթե գնացել եք, շատ լավ, գնացինք առաջ, մի լավ օրինակ էլ եմ վերցրի, երբ որ Հիսուսին բերեցին, երկու ձուկ հինգ հաց տվեցին, չի ասեց, ես ձեր եք առնում, 5000 մենակ տղամարդ հաց տեր նստացես, ինչ եք տալու, սվայինած փորձելու համար ասես, դուք կերակրեք, բայց քան սովորացնում եմ ձեզ, ո՞ր է ձեր հավատ, բերին տվին ասին, երկու ձուկ հինգ հաց եք ճարել, բայց ես ինչ ա, Հիսուսն ասում ա, ինչ ունեք, ելեք չի փոխվել մեր տերը, ելեք այսօր և հավիտյան նույնը, այսօր ամողջ աշխարհ վախենում, ոյ մեծ արվածումից եկավ, ինչ ենք անելու, գնանք հողեր առնենք, հողամասներ առնենք, առեք, ունեք առեք, մեկա փողերը ձեզ պետք չի գալու, բայց ինչ ունես, ես հավատում եմ, սառնարանը կփակես, կբացես, մեջը լիքը կլինի, սեպը կփակես, կփացես, մեջը լիքը կլինի, եթե որսորդ ես, ենք է կպակես, կպացես, մեջը պատրոն կլինի, Աստծո ձերը չի կարճացեք ես օգնելու, ամեն, եկեք հավատանք, որ հայր ունենք, որ անապատի մեջ 3 միլիոն մարդ կերակրում էր ամեն օր, ինչ ա իրա ձերը կարճացել ա, ինչ ա հրաշները լիմիտը բրձա, բրձանակայն կոնգը ավարպեց, սպասենք կարող մյուս մոտակա տասնյակ տարիներին, չէ, Աստծո մոտ չի պրծնում ոչ մի բան, սկսեք ուրիշ ձեր մտածել, այսօր լավա, վաղ ավելի լավա լինել, վաղը շատ լավա, միսօր ավելի լավա լինել, ամեն, մի ասա, ես ինչքան ծիծաղացի տեսնես ինչ վատմանը լինել, ոչ մի վատմանը չի մնել, վատմանը սատանային ավում, որ գնալ է ադշով, բայց դու գնալ ես երդիկ, ամեն, հիմա Հիսուսը հարց ա տալի, ինչ ունես, ինչ ունես, սկսի գոհանալ է փոքրի համար, գնանք առաջ, շատ լավ, գնացինք առաջ, գործ կարաքելոց, ես էին մարկանց համար, որ ասում են, ոչ մի բան չունեն, երեքի վեց, պետրոսն էլ ասեց, արծաթում ոսկի չունեմ, ես մարդը, արծաթում ոսկի չունեմ, բիզնեսը թողել էր, ձուկ բրնելը թողել էր, ձուկ ծախելը թողել էր, լովկեն էլ տվել էր առանց վարցի, ասել էր, մեկ ավեք ձեր համար ապրեք, ես իմ տիրոջը գտա, ես գնում եմ իրա գործերը անելու, հիմա ասմա, արծաթում ոսկի չունեմ, կարող դու էլ չունես, բայց ինչ որ ունեմ, այն քեզ կտամ, հետաքրքիր ա չէ, քո ուզած բաները ես չունեմ, բայց ես ուրիշ բան ունեմ, բայց այդ իմ ունեցածը քո հարցին լուծում կտա, Հիսուս Քրիստոսի նազորվեցի ամնով, վերկաց և ման եկ, գիտես, 30 տարի դրան առաջ մորում էր, հա, իծն է գավ էր, ոսկի ու արծատ 30 տարի հավաքել էր, բայց դա իրան չեր օգնել, սմա չունեմ ոսկի ու արծատ, բայց ինչ ունեմ, էդ էր կտան, նազորվեցու Հիսուսի ամնով վերկաց ու մանարի, դա ունենք, Հիսուս Քրիստոսին ունենք,
կարակ տանք այս կործանվող աշխարհին, եկեք տանք, ուզում ես հրաշքներ տեսնես, սկսի, մինչև չաղոթես Հիվանդի համար, Հիվանդը չի վեր կենա, մինչև չխարոզես մարդուն, մարդը չի փրկվի, ուզում եք հրաշքներ տեսեք, սկսեք գործել, սկսեք գործել, ու կտեսնեք. Ընկերներիցս մեկի հետ գնում էինք ու ճանապարհին երկու ոտը կտրված մի ինվալիդ դուրս եկավ, մարդը վիրահատվել էր, ոտերը կտրել է, ինչ գիտեմ ինչեր էդ մարդը, հետ չենք էլ իմանում, ու ընկերոջս ասեցի լսի միաձեռները դիր վրեն աղոթի էլ էս մարդու համար, ասեց, ես խնդիր չունեմ աղոթել էդ, ես կաղոթեմ, խնդիրը չունեմ հավատալու, որ ոտերը կաչի, բայց խնդիր ունեմ, որ դրանից հետո կհպարտանամ. Գիտեք, երբեմն մենք չենք անում, երբեմն չենք ուզում անենք, բայց ուզում ենք հրաշքը տեսնենք. Սկսի գործել հավատքով, սկսի փորձել, կտեսնես, որ Աստված կենդանի է ու քո հետ է, կսկսես տեսնել, որ Աստված համագործակցում է քո հետ այդ ամեն ինչի մեջ. Հրաշքները կտեսնես, հավատքդ կմեծանա, ծառը կսկսի աճել, հենց ձեռներիդ մեջ. Կամաց, կամաց կաչի, կամաց, կամաց կմեծանա, դու կհասկանաս, որ հրաշքները շատ անում են ձեռներիդ մեջ էլ չեն տեղավորվում, կհասկանաս, որ դու չես հրաշքի հեղինակը, ամեն, նայա ով որ քեզ ասել է, գնա ու գործի, ես քո հետ կլինեմ մինչև աշխարհի վերջ, մենք անում ենք ինչ որ պտի անենք, Աստված անում է ինչ որ պտի անի, ամեն, դրա համար մենք չենք, որ Աստծուն պտի թելադրենք, մենք գալիս ենք ու խնդրվածքը բերում ենք Աստծո ոտքերի առաջ. Բարեխոսում ենք, ու Աստված սկսում է շարժվել մեր իմունքո աղոթքով. Աստված սկսում է գործել. Ես ասում եմ, գնա, հեն որպեվ այլի կնոշտում, ես ասել եմ, որ քեզ կերակրի. Բարիս ես ասում ես, ասպես ճանորդեն, երկու ժաման նստել եմ, մետել եմ զրի ալիքները, սալն այդ ինչքան հաղորդում կար, բխի հաշ չի տալիս, այդ ալա դու սկսի կերակրել, սկսի մասի խոսալ, ոչ ես եկել տեղ հացուտելու համար, սկսի վկայել, ես մարդիկ փրկության կարիք ունեն, ես մարդիկ սովի մեջ են, ես մարդիկ պատրաստվում են մեռնելու, կսմը չեն նկատում են գանձը, որ մենք ունենք, ինչ ունես դիր գործի մեջ, ինչ ունես, սկսի գործադրել, սյո, ամեն ինչի մասի խոսացի, կարա միշտեմ մեթան, էլ բան չմնաց, մենակ հավատք ունենք, հետ էլ օգտագործեցինք, նույնց հետաքրքիրը, որ Աստված երբեք չի անարգում, են ամենաթուրը, են ամենապստիկը, ես զարմանում եմ, երբ որ Դավիթին ընտրեց, ինչ ասում եմ, Իսրայելի մեջ մի հատ խելքը գլխի մարդ չկա, որ ես ես երեխում բդի վերցներով ձեր, ասում եմ, չի ասես, գիտես, Դավիթը փոքր երեխա է, պատանի է, ինչ օգտագործեմ Դավիթին, մեր մի հատ հասուն մարդ ընտրեմ. Նույնը չասեց Սամուելի դեպքում, սրան ինչ օգտագործել, երեխա է։ Հետաքրքիր է, չէ, եթե Աստված չի անարգում, բա մենք խենք անարգում, փոքր կլնի, մեծ կլնի, բոլորի սիրենք, բոլորին բարևենք, բոլորին ժպտանք, բոլորին օգնենք ինչքան դա հնարավոր է։ Կարանք թե չենք կարա, դրա համար փող պետք չի, չէ, ոսկի ու արծաթ չունեմ, բայց պայծեստի դուռը կպահեմ, ոսկի ու արծաթ չունեմ, բայց լիֆտի կնոպկենք սեղմած կպահեմ, արի արի վազի մտի, ոսկի ու արծաթ չունեմ, բարև ձեզ, բայց կարեմ ժպտամ, թե կուս արծանի դեմքով քեզ նայում են սենց, ոնց որ իրանց հետ չէիր, բայց ոչինչ, կհալի սարուց է, հեսա գարուն կգա, մի քիչ համբերի, շատ լավա լինելու, ուզում եմ մարդ լինելը չկործնենք, ուզում եմ մեր երեսը չփոխենք, այս աշխարհին չնմանվենք, ընդհակառակը այս աշխարհին մեր պես սարքենք, ամեն, վերջի տեղն եմ կարդում, հատուկ քո համար, չէ, չեմ կարդում, երկու բան տեսա, ուզում եմ էլի խոսամ, ասում եմ փոքր կրակը ինչքան բանավառում, ասում ենք փոքր է, ինչա որ, մի հատ լուսկին վառում ենք, ճլում կգցում ենք,
Մի՛ չտուտում, տեսնես էս ուր են էս պաժարնիները գնում։ Ես այդպես է գիտեի, որ պաժարա լինելու, տեսակ։ Մի փոքր կրակ ինչքան բան կարավարի։ Մի հատ մեծ գողյաթային պրոբլեմը, եկելա կանգնելա 10 անգամ ինձանից բոյով ու պատերազմի մարդիկ, եկելա որ բոլոր զորքը վախեն մա դուրս գա դեմը կռվի։ Մի հատ դուխով մարդ չկա որ կռվի հետը։ Մի հատ փոքր քար հարցերը լուծեց։ Ծիծաղալույա, չէ՞։ Ու ջուրի քար, որ բոլոր զենք ու զրավներով վախենում էին իրա դեմը դուրս գային։ Աստված միշտ հումորային լուծում ունի քո պրոբլեմների համար։ Ուզում ասի, ես ավելի մեծ եմ, քան Գողիաթը։ Ես ավելի հրաշագործ եմ, զորավոր եմ, քան քո պատկերացրած պատկերացումով ինչ-որ մի բան։ Գիտես, եկեք Աստծո ձեռները արձակենք, թող գործի մեր կյանքում։ Եկեք թույլ տանք Աստված, թող գործի։ Եկեք այդ վերջի պտղունձը մենակ չուտենք։ Մի հատ Աստծո մարդ գտնենք, հյուրասիրենք։ Դա կլնի քո հարևանը, դա կլնի քո բարեկամը, դա կլնի քո նստած կողքի մարդը, ինչ շատ լավ գաթա են տվել։ Կոկորդս մի տեսակ չի եթում, քեզա սպասում։ Սկսեք օրհնվել, սկսեք սովորել օրհնվել։ Վայ, ախպորս կոշիկը ծակվելա, բութ մատը հելելա։ Տեսնես որտեղ ցելոֆանի պակետ կա, մի հատ բերեմ, թող փաթաթի, ցուրտը ոտը չտանի, մինչև տուն հասնի։ Մա եթե աղբորը տեսնում ես սոված կամ մերկ, կերակրի, հակցրու, մի ասա, գնա տերը օրհնի, գնա տաքացի։ Էդ էլ ասա, բայց անելուց հետո, ասա տերը օրհնեց։ Ավելի լավ կլինի ինձ անես, որ ինքը չիմանա այդ կոշիկը որտուց հայտնվավ իր տուն։ Երբ որ չիմացա, որ դու ես տվե, հաստատ տերը կօրհնվի։ Ամեն։ Հենց մի բան տենում ես, էդի քեզա պետք։ Շատ լավ, վերջի տեղն եմ կարդում, ինչքան ասեցի, նվագողը չեկավ նվագի։ Բելա, ինչ ունես։ Երրորդ թագավորած 18:43 խոսքից կկարդամ։ Ստեղ նորից պատմությունը կրկնվում է, սովիտարի է, ու ինքը ասում է, ես գնում եմ սովիտարի վերջը դնեմ։ Գնում եմ նենց աղոթեմ, որ անձրև գա, որ վերջը վերջո վերանա է սովը մեր երկրից, քանի որ հասկացաք, որ Աստված Աստված, քանի որ ապաշխարեցիք, այդ ժամանակ կգնամ, կաղոթեմ, ու Աստված կպատասխանի իմ աղոթքին, ու անձրև կգա։ Ու գնում է աղոթելու, տեսնենք ինչ աստեղ կատարվում։ Եվ ասեց իր պատանին, իր օգնականին, վեր գնա մտիկ արա դեպի ծովակողմը։ Եվ նա վեր գնաց եւ մտիկ արավ եւ ասեց. Մի բան չկա, եւ եղյան ասեց. Դարձյալ գնա 7 անգամ։ Հետաքրքիր է, չէ՞։ Գնացել աղոթում է, ես չգիտեմ քանի ժամ աղոթում, որտեւ էստեղ գրված չի։ Միգուցե մի ժամ աղոթում, միգուցե 10 ժամ աղոթում, միգուցե 10 րոպե աղոթում։ Պատանին ասում, «Ալ գնա ծովի կողմը, տես, մի բան չկա»։ Ու գնում նայում, տենում է պարզ երկինք, մաքուր զուլալ, երազում եք, չես տենց երկինք տենանք ստեղ։ Սենց ինչ լավ եղանակա, արևոտ, շոգ, չկա։ Լավ տղաս, կի բան չկա, դե ոչ մի բան չկա, էլի։ Բա լավ սկի, սկի ոչ մի բան չկա, ադե ասինք չկա, էլի։ Հայաստանում որ բենզին չկար, բենզակալոնքի վրա գրած էր, «Վաբշե չկա»։ Սա հայերը գալի ասում էին, «Բենզին կա», ասում էին, «Չկա»։ Բա «Վաբշե չկա»։ Գրել էին, «Վաբշե չկա»։ Բոլոր բենզակալոնքի վրա տենց էր գրած։ «Սկի չկա»։ Հիմա էս երիտասարդին, «Ընդհանրապես չկա»։ Չկա, էլի։ Գնանք առաջ։ Եվ 7-րդ անգամ հույսը չկտրեց, հավատքը չկորցրեց, եւ 7-րդ անգամ ասեց, «Ահա մի փոքր ամպ մարդի ձեռքի չափ»։ Բարսանում է ծովիցը։ Եվ նա ասեց,
Վեր գնա, ասիր Ախաբին, լծիր եւ իջիր, որ անձրևը քեզ չբռնե։ 3 տարի 6 ամիս էս մարդիկ անձրև չեն տեսե։ Անձրևը տոնա իրանց համար, անձրևը ուրախությունա, թող բռնի, բա ոնց, կուրախանանք, կթրվրանք, կպարենք, անձրևի տակ էլ կուրախանանք, դրանից վնաս չկա, բայց ասմա մի բռունցքի չափ ամպ եմ տեսնում, ասմա Ախաբին ասա շուտ գնա, այ քեզ հավատք, այ մարդ էդ մի բռունցքի չափ ամպը ինչ անձրև, ինչ պտի անի, մենք լավ գիտենք, չէ, մենք մասնագետներ ենք ամպերի երկնքի, ոչ մի բան չի անի էդ մի փոքր ամպը, եղած չեղած մի հաշիվա, բայց դա հավատքի սկիզբա, դա հավատքա, որ սկսվեց, հավատքա, որ գալիս է օրհնությունները, հավատքա, որ գալիս է տիրոջ կամքը երկրի վրա կատարելու, ինքան ամոթ էր, 100 ռուբլի տվեցին, ոնց որ մուրացկան լնեի, այ մարդը սկսվեց անձրևը, սկսվեց օրհնությունները, գալիս է տիրոջ բարեհաճությունը քո կյանքի մեջ, մի անարգի այդ փոքր սկիզբը, հեղի շնորհակալ սիրտ, հեղի այնպիսի մարդ, որ Աստված ուզեն ավելին տա, ավելին տա, որովհետև դու գիտես այդ ամեն ինչի հետ ոնց աշխատես, ոնց օգտագործես, գիտեք ես պասյոլակը երբ որ քանդում էին, մի երիտասարդի տվեցին բավականին մեծ գումար, երբ որ այդ գումարը տվեցին, գիտեք ինչ արեց, գնաց մի հատ շատ թանկարժեք Մերսեդես առավ խանութից, ու մնացած գումարը կազինո, մի օրվա մեջ, պշտ, անհետացավ, երբ որ կազինոյից դուրս եկավ, հասկացավ, որ մեքենայի մեջ պետք է քնի, տուն չունի, գումար էլ չունի, մեքենայի մեջ ապրեց, մինչև մեքենան վաճառեց, լավա թանկարժեք մեքենա էր գնե, ու գնեց իրան տուն, երբեմն մարդիկ պատրաստ չեն, տիրոջ օրհնությունների հետ գործ ունենալ, պատրաստի քո սիրտը, երբ որ օրհնությունները գա, որ իմանաս ինչ պետք է անես, ոնց պետք է անես, երբ որ պատրաստ լինես, ուրեմն դու հասունացել ես ու Աստված քեզ կտա, էլ եմ ասում, լսելը քիչ է, գործի դնել է պետք, սկսի մտովի կառուցել քո կյանքը, տիրոջ հետ, սկսի մտովի խորել, մտածել, տես ինչ կլնի, տես ոնց կփոխվի քո կյանքը, ես Պետրոս ավսկում է ասում, քույրիկներից մեկ ասում էր, Աստված ջան, մի հատ ամուսին, մի հատ ամուսին, մի հատ ամուսին, Աստված էլ ասում է, իսկ ի՞նչ ձևի ամուսին ես ուզում ինձանից, ես շատ երեխեք ունեմ, որ տեսնեմ, քո բնավորության գծերի հետ կբռնի թե չէ, ում աչքերը բացեմ քեզ տեսնելու համար, այնքան որ մեկը լինի, այնքան որ, ու գիտեք հետաքրքիր է, որ հենց այդ կիրակի մի երիտասարդ մոտենում է առաջարկություն անում, քույրիկին ասում ես, քույրիկ ջան, բախի մերժեցիր այդ երիտասարդին, իրան տեսել ես, ինձ տեսել ես, ինքան որ, ոնց աղոթել ես, ատենց էլ ստացել ես, ինչ ես ուզում, խես հիմա հարաժարվում, գիտես, մենք մեր բնավորությունը լավ գիտենք, դրամար եկեք մեր հավատքը, մեր բնավորության համապատասխան օգտագործենք, որ մունածունը չգանք մեր տիրոջ վրա, որ չնեղանանք, եկեք մեր հավատքով ստանանք ու շնորհակալ լինենք, ամեն, բոյով ես ուզում ասա բոյով, կոլոտ ես ուզում ասա կոլոտ, չաղ ես ուզում ասա չաղ, նիհար ես ուզում ասա նիհար, հարուստ ես ուզում ասա հարուստ, աղբերներից մեկը կարուստանա վրաս, ամեն, ինչ ստացար, ամեն ինչ, այդ ամեն ինչը տանում ենք ու սկսում ենք ջրել մինչև աճի, համապատասխան միջավայր ենք այդ ամեն ինչի համար ստեղծում, ստեղ պամիդորնա, ստեղ վարունգնա, ստեղ ծիրաննա, ստեղ խաղողնա, մեր այգին սկսում ենք տնտեսել, այնպես որ ամեն ինչի տեղը իմանանք, որ ճիշտ աճի, մենք էլ օգտվենք այդ ամեն ինչից, ստեղ բժշկություննա, ստեղ ուրախություննա, ստեղ խաղաղությունն, ստեղ օրհնությունն, ամեն, եկեք ցանենք, որ հնձենք,
Te ce ceng țanum asmenk, chka, chka, ura vor, miat mananexi hatika. Ai mar țani hamperi eli miki jamanak toghansni. Hena yeghyan anzru anzreva berum. Hesa miki cheto zmerre pertsav. Hogo voraket, et zilet kbusni, miki chen aisens. Arten kamants kamants ktegavores mi urish tegh. Հետո մի քիչ կմեծանա, էլի քիչ կլնի, հետո էլի կտեղավորես մի ուրիշ տեղ, այնքան ժամանակ մինչև սաղ քո շրջապատի համար ուրտնություն կդառնա։ Մի քիչ համբերի, շնորհակալ եղի։ Մենք դες չենք անում, չէ՞, կարտոշկեն դնում ենք, հաջորդ օրը գալի փորում ենք, ասում ենք՝ «Ուրա, ուրա, ուրա, ուզում եմ, ուզում եմ, ուզում եմ»։ Լավ ես անում, որ ուզում ես, մի քիչ համբերի։ Իրա գործը թողանի, թող մի հատ մեռնի այդ ցանածդ ու անպայման հարություն կառնի շատ տեսքով, շատ շատացած, բազմացած, քանի չի մեռ է սրտիտ մեջ, հետ չի գալու։